Մայիսի 21-ին լրանում է Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի պաշտոնավարման ժամկետը։ Նախագահի լիազորությունները շարունակելու է Արցախի ազգային ժողովը։ Սահմանադրության համաձայն 7-ից 10 օրվա ընթացքում խորհրդարանն ընտրելու է նոր նախագահ։ Արցախում համապետական ընտրությունը կայացել է 2020 թվականի մարտի 31-ին։ Երկրի պատմության ընթացքում առաջին դեպքն էր, երբ Արցախը նույն օրը ընտրել էր և երկրի նախագահին, և ազգային ժողովը։ Առաջին փուլով նախագահ չէր ընտրվել։ Ապրիլի 14-ին երկրորդ փուլով 88% ձայների մեծամասնությամբ Ազատ հայրենիք կուսակցության ղեկավար Արայիկ Հարությունյանն է դարձել Արցախի նախագահ։ 2020 թվականի պատերազմից հետո արցախցիները պահանջել են նրա հրաժարականը։ 2023 թվականի սեպտեմբերի 1-ին Հարությունյանը հրաժարականի դիմում է ներկայացրել ազգային ժողովին։ Սեպտեմբերի 9-ին Արցախի խորհրդարանը նախագահ է ընտրել Սամվել Շահրամանյանին։ Մինչ այդ Շահրամանյանը 10 օր Արցախի պետական նախարարի պաշտոնն էր զբաղեցրել։ Ստանձնելով Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, ապահովել հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը և անվտանգությունը, ի փառս Արցախի Հանրապետության և ի բարօրություն Արցախի ժողովրդի։ Շահրամանյանն Արցախում նախագահել է ընդամենը 20 օր։ Սեպտեմբերի 19-ի Ադրբեջանի հարձակումից, Արցախը բռնազավթումից հետո 600 օր է Շահրամանյանը, Արցախի հինգերորդ նախագահը, Հայաստանում Արցախի ներկայացուցչությունից է նախագահում։ Սամվել Շահրամանյանը զբաղեցնում էր երկրի ազգային անվտանգության քարտուղարի պաշտոնը։ Նա պետական համակարգում նորեկ չէ։ 1999-ից 2008 թվականներին ծառայել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում, ավելի ուշ՝ հարկային ծառայությունում։ Եղել է Արցախի գլխավոր հարկադիր կատարողը, աշխատել ոստիկանական համակարգում։ 2018-ից 2020 թվականներին եղել է Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենը, 2020 թվականի մայիսի 29-ին նշանակվել է Արցախի Հանրապետության ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարար։ Ունի գեներալ-մայորի զինվորական կոչում, սպորտի վարպետ է սամբո մարզաձևից։ 45-ամյա Շահրամանյանն ամուսնացած է, ունի 3 երեխա։ Անկախ Արցախի առաջին նախագահը Ռոբերտ Քոչարյանն էր, երկրորդն Արկադի Ղուկասյանը, երրորդ նախագահ Բակո Սահակյանը տասնամյա ժամկետով է ղեկավարել Արցախը, չորրորդ նախագահը Արայիկ Հարությունյանն էր։ Արցախն այժմ պետք է ընտրի վեցերորդ նախագահին, բռնազավթված Արցախից հեռու խորհրդարանի միջոցով։ Այս պահին ազգային ժողովի խմբակցություններից ոչ մեկը նախագահի թեկնածու չի առաջադրել։ Անի Աբաղյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։